Ba, իսկ երիտասարդ տարիներիդ մի շնչով լեռներն էիր բարձրանում։ Գունե դրա կեսը իմ ամենը է։ Ո՞նց է։ Լավ ենք, լավ արդ։ Մենք եկանք։ Պապի ջան, ես ու Արան որոշել ենք դեմ գնալ ընտանեկան կարգերին ու ամեն գնով պահպանենք ընտանիքը։ Արի։ Արև ջան, Ալես, ո՞նց ես։ Լավ չէր տատի, հիվանդ էր։ Ինչի, ինչ ա եղել, ինչ ես հիվանդացել։ Չէ, ամեն ինչ նորմալ ա, ուղղակի մի քիչ մրսելով։ Արև, Արև, ո՞նց ես, հիվանդացել ես, լավ չես, ինչի չես խոսում։ Առաջարկում եմ ներս գնանք, հանգիստ կնստենք, կզրուցենք, համել բոլոր հարցաթերթիկները կլրացնենք։ Արա ջան, գիտեմ, որ երկու քարի արանքում ես գտնել, բայց կարևորը, որ քո և Թինայի հարաբերությունները չփչացնես։ Արևից հրաժարվելը ելք չի, պապի։ Ո՞նց ես։ Այդ ո՞նց որ դու պիտի ասես, եթե եկել ես ուրեմն ինչ-որ բան կա, ինչ նորություն կա։ Չէ, գործերից նորություն չկա։ Դա ինչից։ Ես երբ ասում եմ, բայց քեզ պետք է հանգիստ պահես, հիմարություն չպետք է անես։ Արևի հետ է կապված, այդ հասկացա։ Հա, գնացել եմ։ Ո՞ւր։ Չգիտեմ, այս քանի ժամը իր տան մոտ էի, բայց չեկավ։ Գնացել է տնայի ոնց հա, ուզում էի ճշտ էի տնայի տղեկ եկել են, թե չէ, բայց չեկավ։ Ինձ մոտ հեռախոսը ուզանք եմ իմը։ Հիմա չի կարելի։ Արդեն ինչ նշանակում չի կարելի, ասում ես քանի ժամ ուջի գնացել, մի հատ ուզանք եմ հեռախոսը։ Հիմա սպասի, ես մի բան կանեմ, դու կարևորը քեզ նենց պահես, որ ես կարողանամ համ արևի գործով զբաղվեմ, համ քո համար հանգիստ լինեմ։ Լավ զբաղվի, զբաղվի ինչ-որ դուր բերարվից, մնացածը երկրորդական բաներին։ Լավ է, մամ։ Մամ, հիմա ջեր միջեցնողի ազդեցության տակա, միջև էդ որ տեսնեիք չեիք հավատա։ Գնամ թեի բերեմ քեզ համար։ Տեսնում ես, Արև ջան, քո պատկերացրածից բարի են տանեցիները, ճիշտ այն ծանր հրետանին դեռ լռում ա, բայց հուսամ զոհեր չենք ունենա։ Ես դուրս եմ գալիս, մի քիչ կուշանամ, լավ։
Լուս մի գնա էլի։ Քաշվում ես մամայից։ Բայց ուր ես գնում։ Գործեր ունեմ, պետք է անպայման վերջացնեմ։ Մի անհանգստացեք, եթե դիմադրությունը հզորանա, ինձ զանգում եք, գալիս եմ հարցերը լուծում եմ։ Գնացի։ Սպասի։ Ինչի համար։ Ուզում եմ քեզ բացատրեմ, որ հանկարծ սխալ չհասկանաս։ Սխալ չհասկանամ։ Ես ով եմ, որ ինչ-որ բան հասկանամ։ Առհասարակ ես ոչ ոք եմ այս տան մեջ։ Եթե ինչ-որ նշանակություն ունենայի, ես քայլին չէիր գնա։ Չէ, դու դիտավորյալ ես անում։ Քեզ դուր ա գալիս, հա, որ ներսս կծկվում ա, դիտավորյալ ես անում, արա։ Դու իրոք տենց ես մտածում, Թինա։ Բա ինչ մտածեմ։ Լսեցիր, որ մի քանի օր ա մնացել եմ գնալուն, որոշեցիր քրոջդ հիմա բերես տուն։ Քիչ է այն, ինչ արել եք ընտանիքիս հանդեպ։ Հիմա այնպես ես անում, որ ավելի ցավացնես ինձ։ Կարելի էր չէ համբերել, մի քանի օր հետո բերել տուն։ Արևը հիվանդացել ա ու չէի ուզում, որ մենակ մնար։ Ու հիմա դու նենց բաներ ես խոսում, որ չեմ հավատում, որ դու ես։ Մի քանի անգամ ասել եմ, բարեկամներին չեն ընտրում, հիմա ինչ անեմ, հրաժարվեմ։ Առանց ոնց ճիշտ ես համարում։ Ես ոչ մեկ եմ ես տան մեջ։ Հյուրեմ, մի քանի օրից կգնեմ։ Դու իմ կինն ես։ Դու քո այս քայլով մի բան ինձ հասկացրիր, որ այն ինչ անում եմ, պետք է ավելի արագացնեմ։ Այսինքն։ Այսինքն այն, որ շատ շուտով այդ ապացույցները քո առաջ կլինեն, ու ես վերջապես այս տնից կգնամ։ Չես պատկերացնի, ոնց է շունչս կտրվում։ Ուր ես գնում։ Քո գործը չի։ Երբ 15 տարի առաջ մերը հետ եկավ տուն, բոլորը ջերմ ընդունեցին։ Պապին էլ։ Իսկ երբ գնաց, պապին մի քանի անգամ տեսել եմ, առանձին նստած իրա ներսում մեհերի հետ էր կռվում։ Ու վստահ եմ, եթե մեհերը հետ գար, պապին էլի կընդուներ։ Այս ամեն ինչը գիտես ինչի համար եմ ասում։ Որ նույն դրության մեջ դու ես, ուղղակի տարբերությունը այնա, որ քեզ տանից դուրս չեն հանել։ Ու ինձ թվում ա, ցանկացած մարդ գոնե մի անգամ հնարավորություն չէ պիտի ունենա։ Բայց ինձ կտան էդ հնարավորությունը։ Քեզ պետք չի, որ ինչ-որ մեկը հնարավորություն տա արև։ Այդ հնարավորությունը դու քեզ պիտի տաս։ Ինչ ափսոս, որ խմիչք չունենք։ Լրիվ կենացեր ու հիմա պետք է խմեինք այս կենացի արդիվ։ Եթե ձերքերդ խմորին չի կպնում, ուրեմ հերիքա։ Բայց ուշադիր եղիր, որ ալուրը շատ չանես, թե չէ հացը թեթև ու փափուկ չի ստացվի։ Տատի, ինձանից հաց թխող դուրս չի գա։ Ես ու խմորը իրար հետ լեզու չեմ գտնում, որ սարքում եմ, կամ շատ ջրի կա լինում, կամ քարի կտոր։ Լավ, քիթը կախի, քո ինչին ա պետք որ հաց թխելի մանաս։ Իա, ինչի՞։ Որովհետև քո աչքն էլ ա քաղաքի վրա, օր առաջ ուզում ես գյուղից փախնես,
Գիտես չեմ հասկանում։ Իսկ քաղաքում ամեն քայլափոխին հացի խանութ է, ինչ հաց ուզում ես կարդես ուտես։ Նա հաստատ։ Մի քիչ լալուրարա։ Դեռ ես գտնում եմ ձերքերից։ Բարև, Համիկ։ Բարև։ Տատի, ես դուրս եմ գալիս, կուշանամ։ Ուր ես գնում, Բալես։ Գործերով, ասում եմ, որ չանհանգստանաս։ Գնացի։ Գնա։ Ես երեխուս գլուխ չեմ հանում, մեկ տրամադրությունը վերևա, մեկ էլ հետը խոսալ չի լինում։ Աչքի սիրահարվել է։ Նորություն ասա։ Հա՞։ Երևում ա դու բան գիտես։ Հլը պատմի, պատմի։ Հլը պատմի, տեսնեմ։ Ես ի՞նչ պատմեմ, տատի։ Համիկի սիրածից, սիրած աղջկանից, հլը պատմի, տեսնեմ։ Ո՞վ ա ինչացույա։ Ի՞նչ պատմեմ, ի՞նչ աղջիկ, տատի։ Հլը կարծում ես, ես ոչ մի բան չեմ տեսնում, չեմ հասկանում, չեմ նկատում, հա՞։ Թե մի բան գիտես, պատմի։ Ինչ պատմեմ, տատի։ Հա, մոռացել էի։ Համիկին բան ունեմ ասելու։ Մի րոպե, ասեմ կամ, հենց հիմա կգամ, տատի։ Մի րոպե, Համիկ։ Հացրեց։ Լսում եմ, Արա ջան։ Դու գործի ես։ Հա, բա ուր պետք է լինեմ։ Դե տեղ չգնաց, հիմա գալիս եմ։ Ինչո՞ւ բան ա եղել։ Այդ դու պիտի ասես ինչ ա եղել, Սակո։ Գալիս եմ, սպասի։ Լավ։ Հաստաբան տաս ծամպայման ուտես, բարի ախորժակ, ու առակ էր հինգ րոպեից գալիս եմ տանում։ Ապրիս։ Երբ որ գամ դիմացդ կանգնեմ, տեսնեմ այդ ժամանակ ինչ ես անելու, Համիկ տղա։ Ինչ ես մի տեսակ։ Ինչ ես լարված ավ։ Պապան տանը չի։ Տաննա, հերակա աշխատում ու, բայց պիտի որ ավարտած լիներ։ Ես էլ թե այդ բանես։ Մուրավայով ու լիմոնովա, խմի որ շուտ լավանաս։ Սոֆա, այս դու համակարգչից թղթեր են պետք։ Բարև, պապ։ Մհեր ջան, արևը իրեն լավ չի զգում, հիվանդա։ Արան ու Լուսինն են բերել։ Ինչ ես հետ եկել։
Մհեր։ Քեզ եմ հարցնում, ինչի ես հետ եկել։ Մհեր, ինչ ես լսում։ Կգնամ, պապ։ Ոչ մի տեղ էլ չես գնամ։ Մհեր, հերիքա, ես ինչ ես անում։ Ուզածդ ի՞նչ ա։ Եվ ինչ արեցիր, Արևիկ։ Ես քեզ տանից դուրս էի արել։ Չէ, չէ։ Դու ինքդ որոշեցիր գնալ, հիմա էլ հետ ես եկել։ Մհեր, ես ո՞նց ես խոսում։ Սիրտդ չի ցավում։ Մամ, վերջացրու, խնդրում եմ, թող։ Ես սխալ արեցի, որ լսեցի Լուսինին ու Արային։ Չպիտի գայ։ Մհեր, ես քեզ չեմ ճանաչում։ Ես դու չես։ Ախր քո արջև քո աղջիկն ա կանգնած, քո արևը։ Ես ինչ ես անում։ Արևիկ, հետո գնացիր ու համոզվեցիր, որ այդ հանցագործի հետ ապրել չի լինում ու նորից հետ եկար տուն, հա։ Դու ամեն անգամ փորձում ես, հենց որ չի ստացվում, հետ ես գալիս տուն, հա։ Դու գոնե հասկանում ես կյանքից ինչ ես ուզում։ Պապ, հիմա ես քեզ ոչ մի բան չեմ ասել, եթե անգամ դու ճիշտ լինես։ Ուղղակի ուզում եմ իմանաս, որ Ռոբինը արդարացրել են ու հնարավոր է ազատ են։ Ինքը կապ չունի Հայկի մահվան հետ։ Ինչ են արել։ Հիմա առանց երկարացնելու ինձ բացատրում ես, ինչ խնդիր ունես Լուսինի հետ։ Ինչ խնդիր։ Ես քեզ մի անգամ զգուշացրել էի, չէ՞, որ Լուսինից հեռու մնաս։ Դե հեռու մնալը ո՞րն է, ես հովատ բան չեմ անում, Արա ջան։ Ես գիտեմ, որ քո քուրն է, դրա համար իրան հարգանքով եմ մոտենում։ Համել ես ուզում եմ, որ մենք իրար հետ շփվենք։ Դե հավանում եմ իրան։ Հավանելը ո՞րն է, սիրում եմ։ Ինչի սիրելու մեջ ինչ-որ վատ բան կա։ Հասկանում ես ինչ ես խոսում։ Ես քեզ ասել էի, չէ՞, որ Լուսինից հեռու մնա։ Ասել էիր։ Բա ես ինչ խաղեր ես տալիս, Սաքո։ Մի ոպե, չհասկացա։ Այսինքն համիկը գա, քո մեջքի հետևում Լուսինի կողքերը ֆրֆրա, այդ նորմալ է, բայց հենց ես եմ սիրում, այդ արդեն նորմալ, չի՞։ Թե ինչ ա կատարվում Լուսինի շուրջը, ես տեղյակ եմ։ Իսկ ինչից տեղյակ չեմ, այդ հաստատ քո խնդիրը չի։ Ես վերջին անգամ եմ զգուշացնում, հեռու ես մնում Լուսինից, հասկացար ինձ։ Նայել հանկարծ բախտը չփորձես, առաջին անգամ զգուշացրել եմ, հիմա էլ վերջին անգամ եմ զգուշացնում, թե չէ նենց խոսակցություն կունենանք, կտխրես։ Հասկացա, Արա ջան, հասկացա։ Դե լավ է, որ հասկացար, հիմա պատտվում ես ու գնում ես գործիդ։ Ինչ են արել։ Նորից կրկնի, Ռոբին ազատել է։ Ռոբը դեռ ոստիկանությունում է ու հստակ տարակություն չկա։ Ինձ հիմարի տեղ ա դնում։ Հենց նոր ձեր աչքի առաջ լրիվ ուրիշ բան ասեց։ Դե Թինա ջան, գուցե իսկապես փաստեր կան։ Ես հենց սկզբից էլ ձեր բեմադրած ներկայությունն է, չէ՞ եղել։ Ես հասկացա ամեն ինչ։ Արևի տանից գնալը, կեղծ մեղքի զգացողություն ունենալը։ Իհարկե, արդեն մի քանի օր անցավ, ինչ իմաստ ունի մաղսը քար, մեղավորներ փնտրել։ Գիտեք ինչի վրա եմ զարմանում, որ դուք ինքներդ դեռ այն ժամանակ ասում էիք, որ Ռոբը վտանգավոր հանցագործ է։
Իսկ Հայկի մահից հետո ինչ փոխվեց։ Հիմա ինչ է ստացվում։ Ռոբը բանտից դուրս կգա։ Միասին կլինեք։ Դուք էլ սկզբում երևի կբարկանաք, հետո սիրով կընդունեք, անգամ հարսանիքին կգնաք։ Ես զարմանում եմ։ Դու ո՞նց ես կարողացել նորից այս տուն մտնել։ Ո՞նց ես կարողացել նորից այս բակ մտնել, ախր այս տանը, այս բակում Հայկն է մեծացել, այն Հայկը, որին հույս տվեցիր, քեզ նոր արեցիր։ Անընդհատ ասում էիր, որ ձեր մեջ ոչինչ չկա, չէ՞։ Իսկ գործողություններդ լրիվ ուրիշ բան էին ցույց տալիս։ Այ հիմա ես սկսել եմ չհասկանալ։ Ավելի վտանգավոր ես դու, թե Ռոբը։ Այդ դու կործանեցիր աղբորս ու ամենադաժան ձևով։ Թինա ջան, աղջիկս, կներես Տատ ջան, կներես, որ քո տան մեջ քո թոռան հետ նման ձևով եմ խոսում։ Ուղղակի ինչ որ պահի ես ու Հայկն ենք եղել քո թոռները։ Ես քեզ որպես քույր եմ ընդունել, սիրել եմ քրոջպես, ես նեղվում էի, երբ առանջեր ընդունում քեզ։ Դու չես թողի, որ ստտեմ, ես քեզ իրոք քույրաբար եմ սիրել, բայց հիմա ամենակ էն միտքը, որ ես ու դու պետք է նույն տան մեջ ապրենք, միասին սեղան նստենք, հաց կիսենք ու հնարավոր է օրերից մի օր նայենք իրար ու ժպտանք, կներեք, բայց ես այդ չեմ կարող, սա քո տունն է, ձեր ընտանիքն է, ես այս պահին ոչինչ անել չեմ կարող, երջանիկ եղեք։ Մի ոպը, Թինա ջան, ես ինչ էր նշանակում։ Նշանակում էր այն, որ ես հիմա կգնամ, բայց հետ կգամ, իսկ հետո իմ մասին ոչինչ ասել չեմ կարող հիմա։ Ոնց ա ստացվում, որ ձեր ես տուն գալուց հետո մենք միայն խնդիրներ ենք ունենում, հմ։ Ձեզ լավոր։ Մի լավ բան էր եղել ես տանը։ Երեխուս կյանքում լավ իրադարձություն էր եղել, ընտանիք էր կազմել, ոնց կլիներ, որ դա էլ չփչացնեիք, ժողեր հավաքիք ես։ Թինան եղբայրը կորցրել, հասկանում ենք իրեն, իսկ դու… Բայց ես ինչ, մամ, ինչ որ բան սխալ եմ ասում։ Ես ոչ մի դեպքում թույլ չեմ տա, որ իմ երեխո ընտանիքը քանդվի։ Ձեր պատճառով իմ երեխեն կիսատ մանկություն ու կիսատ ընտանիք ա ունեցել, գոնե հիմա թողեք հանգիստ ապրենք։ Ոչ մի բան չես ասելու, մեր։ Իսկ ես ու դու ինչ-որ բան կարող ենք ասել։ Ինչ ասեցին, ճիշտ ասեցին։ Ես կուղ եմ իմ սխալու, այն հիմա կգնամ ստեղից։ Դու ոչ մի տեղ չես գնում, մեր, մի բան ասա, որ չգնամ։ Բայց դու չես տեսնում ինքը այնքան մեծացել, որ հերթական անգամ նորից ինքն իրան թույլ է տալիս որոշում ներկայացնել ու գնալ, ու սա արդեն որերորդ անգամն է, եթե արևի համար որևէ մեկի կարծիքը կարևոր լիներ, այսօր այսօրին չէինք հասնի։ Լավ, ուրեմն ես արևի հետ կգնամ։
Եթե իմ երեխեն այստեղ չի, ես մնում եմ, ինչ անեմ։ Մեր, ես երբեք քո խոսքին դեմ չեմ գնացել, բայց հիմա իրավիճակը այլ է։ Արևը հիվանդ է, մենակ է, ու այն ինչ որ կատարվում է հիմա իմ երեխու հանդեպ, անարդար է։ Ինչ էլ որ դու հիմա ասես, ես միևնույնը գնալու եմ։ Ես չեմ պատրաստվում ոչ մի բան ասել։ Արավոնց ճիշտ ես գտնում։ Հիմա ես ինչ պետք է ասեմ, պետք է համոզեմ, խնդրեմ, որ չգնաս։ Արավոնց ճիշտ ես գտնում։ Ոնց տեսնում եմ, իմ խոսքը ձեզ համար էլ ոչ մի նշանակություն չունի։ Ես ընդամենը թույլ չեմ տալիս այս խալը, որը որ նախորդ անգամ եմ արել։ Ես հիմա իրերը կդասավորեմ, կգամ կգնանք։ Աչքիս առաջ ընտանիքը սքանդվում է։ Լավ, ինչ անեմ, որ թույլ չտամ։ Այդ խնդրում, կներես ինձ, ես չէ գա, եթե իմանա ես այս էլ լինելու։ Դու պիտի գաս, դու պիտի մնաս այստեղ։ Բայց Պապան ճիշտ է, Թինան էլ է ճիշտ, պապան ինձ հազար անգամ ասել էր, զգուշացրել էր, իսկ ես չլսեցի իրան։ Արև ջան, լավ չես։ Չէ, ուղղակի մի քիչի թույլ եմ զգում։ Հիմա այստեղ այնքան եմ կանգնելու, մինչև տնից դուրս գաս ու խոսեմ հետդ, Համիկ տղա։ Հանիբալ, ես տեսնեմ ջեր ոճը։ Նորից բարձրացել է, գնացինք արև, ախր ուր եք գնում։ Որտեղ պիտի մնաք, այս երեխեն լավ չի, ջերմությունը նորից բարձրացել է։ Սկզբում կգնանք հիվանդանոց, հետո պարզ կլինի ինչ ենք անում։ Գնացինք արև։ Գայ, հիմա ռոպե առաջ ես պետք է ամեն ինչ անեմ, որ դուրս գամ այդ տնից, էլ չեմ դիմանում։ Պիտի ամեն ինչ անեմ, որ գտնեմ այդ անտեր ապացույցները ու վերստամ ես ամեն ինչին։ Զարմանում եմ, գիտես, մեկը կողքից լսի կմտածի ատում է Սարային։ Երանի ատեի, այդ ժամանակ ավելի հեշտ կլիներ,
Ես Արայինն եմ հասկանում։ Ինքն էլ է շատ դժվար իրավիճակում, ուղղակի։ Հիմա Արան երկու քարի արանքում է ու այս իմ քայլով ես իրան էլ կօգնեմ։ Համենայն դեպս էլ դժվար չի լինի ընտրություն անել։ Չէ, ես այդքան էլ համաձայն չեմ, բայց դե խաղը արդեն սկսել ենք, պետք է մինչև վերջ գնանք։ Թին, բայց ես մի տեսակ վախենում եմ, գիտես, կարող ա գա։ Չէ, լսում ես, հանկարծ չգաս, որովհետև ես վստահ եմ, որ Սաշը ինչ-որ մի բան մտածել ա, որ ինձ ստուգի։ Հա, ես գիտեմ, արդեն ճանաչում եմ դրան։ Չի հավատացել հաստատ, որ ես Արային դեմ դուրս կգամ, դրա համար հաստատ ինչ-որ մի բան կանի ու կփորձի ինձ, դրա համար խնդրում եմ գայ։ Ես չգիտեմ հիմա ինչ ա լինելու իմ հետ։ Բայց խնդրում եմ, լսում ես, անկախ ամեն ինչից, ոչ ոքի չասես ու չխառնվես իրար, հիմա հաստատ ինձ վնասելը Սաշին օգուտ չի տա։ Այդ հույս ես տալիս։ Զգուշացնում եմ։ Դու ուղղակի չխառնվես ու ոչ մի ավելորդ բան չանես, ես լավ գիտեմ ում հետ եմ գործ բռնում։ Վերջ գայ, անջատում եմ։ Լավ, զգուշ կլինես։ Մտածեց Թինայի հետ կգաս։ Ինչի Ադամ հոպար, էլ մենակ ցանկալի հյուր չէ։ Չէ, ինչ ես խոսում, Արա ջան, դու էլ ես իմ երեխեն։ Ադամ հոպար, կհիշես Թինան ուսանողական տարիներին մի ընկերուհի ուներ, շատ մոտ էին իրար հետ։ Ում մասին ա խոսքը։ Անունը չեմ հիշում, Ադամ հոպար, բայց հաճախ էին հանդիպում, մի քանի անգամ էլ ձեր տուն ա եկել։ Հա, ոնց որ հիշում եմ, Գայանեի մասին ես խոսում։ Բայց ինչ ես իրան հիշել։ Ուզում եմ Թինային անակնկալ անեմ, հանդիպում կազմակերպեմ, ինձ թվում ա հիմա իրան հետ շատ ա պետք, մի քիչ կցրվի։ Շատ լավ բան ես մտածել, Արա ջան, հիմա Թինաս ինչքան շատ ուրախանալու առիթ ունեմ, այդքան ավելի լավ իր համար։ Ադամ հոպար, հեռախոսի համար կամ հասցեն կամ աշխատանքի վայրը, կարող ա իմանաս, ոնց կարամ իրան գտնեմ։ Աշխատանք չէ, բայց հեռախոսի համարը կարող ա, հիշում ես Թինան հեռախոսագիրք ուներ ժամանակին։ Հա, հիշում եմ, ոնց չեմ հիշում, կա այդ գիրքը։ Հա, Արա ջան, իհարկե կա, մնում ա գտնեմ, դու նստի, ես հեսա կգամ։ Ալո։ Շատ ապրես, որ չես ուշացել Թինա։ Ինչ իմացար, որ ես տեղել։ Ինձ ինչ-որ պետք ա լինում, ես միշտ իմանում եմ,
Մենք բան ենք պայմանավորվելու ես։ Մի քիչ էլ սպասի, Թինա։ Լավ, հիմա նկարեմ անդամապարկ փորձեմ։ Շնորհակալ եմ, անդամապար, եթե չստացվի, ուրիշ բան կմտածեմ։ Արա ջան, ես այնքան ուրախ եմ, որ դու հիմա երեխուս կողքին ես։ Ես վստահ եմ, որ քո ներկայությունը իր համար շատ լավ է։ Հայկից հետո իրան ուժա պետք, որ ինքը նորից ապրի։ Ախր ինքը քեզ այնքան շատ է սիրում։ Ես էլ իրան եմ շատ սիրում, Ադամապար։ Գիտեմ, տղեր, գիտեմ։ Ժամանցավ։